Գեղեցիներ, այսօր Շիրակի մարզում անցկացվող մեր քարոզարշավի շրջանակներում եկել ենք այստեղ Հայաստան դաշինքով եւ խնդրում եմ ողջունեք Հայաստան դաշինքին։ Մենք եկել ենք այստեղ ներկայացնելու ձեզ այն ճանապարհը, որը մեզ, ձեզ եւ մեր սերունդներին տանում է դեպի ուժեղ Հայաստան։ Եվ այս ճանապարհը, որը սկսվելու է հունիսի 20-ին, անցնում է ընտրատեղամասով։ Ուստի հունիսի 20-ին բոլորս միահամուռ ուժերով գնում ենք դեպի ընտրատեղամաս եւ ընտրում ենք ուժեղ Հայաստանը, որը ներկայացված է 24 համարով։ Մինչև Հայաստան դաշինքի չեմպիոնների թիմին ներկայացնելը մի հետաքրքիր դիպված պատմեմ։ Մեզ հաճախ ասում են, որ մեր քարոզարշավի թիկունքում կանգնած են ինչ-որ միֆական արտասահմանյան անհատներ։ Ես հասկանում եմ այն մարդկանց, որոնք մտածում են ստեղծված իրավիճակում, որ Հայաստանում այլևս չկան այնպիսի պրոֆեսիոնալներ, որոնք մի քանի գլուխ բարձր են ցանկացած տեսակի միֆական միջազգային պրոֆեսիոնալներից։ Ես շատ ուրախ եմ, որ այս պրոֆեսիոնալների թիմի մի մասը հիմա այստեղ է, այս բեմահարթակին։ Ես նաև հասկանում եմ, որ բոլորը այսօր պրոֆեսիոնալների եւ պրոֆեսիոնալիզմի կարիք ունեն եւ վստահեցնում եմ ձեզ, որ հունիսի 21-ից սկսած դուք բոլորդ ձեր մաշկի վրա կզգաք ինչ է նշանակում պրոֆեսիոնալների եւ հայրենիքին նվիրված անհատների թիմ, որը գործում է հանուն Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու։ Մենք գիտենք ինչպես Սակայն այսօր մենք բոլորս ապրում ենք մի իրավիճակում, որտեղ խոսում ենք Հայաստանի Հանրապետության բժշկվելու մասին։ Եվ առաջին ելույթի համար բեմահարթակ եմ հրավիրում Կարինե Հովհաննիսյանին, նա մասնագիտությամբ բժիշկ է։ Համեցեք։ Մեծարգո պարոն նախագահ, հարգելի համաքաղաքացիներ, հարգարժան հյուրեր, ողջունում ենք ձեզ։ Մշտապես կարևորել եմ գաղափարի շուրջ համախմբված մարդկանց ներկայությունը։ Իսկ եթե գաղափարը հայրենիքիդ փրկությունն է եւ երկրիդ լինելիությունը, առավել եւս պատիվ է ինձ համար լինել այստեղ եւ մաս կազմել այս պայքարի։ Մենք պայքարով ենք ձեռք բերել մեր ինքնիշխանությունը, Արցախյան մեր հաղթանակը եւ կրել այն հպարտությամբ 30 տարի։ Իսկ հիմա մենք կրում ենք միայն կորուստներ, մարդկային, հողերի, տարածքների։ Հայրենիքի անկախությունը խիստ վտանգված է։ Կորցրել ենք Արցախի 75%-ը։ Հայոց աշխարհի պատմական քաղաք Շուշին, որը տգիտությամբ անվանվեց դժբախտ եւ դժգույն։ Եկեղեցիս հավատը սպղծված է, իսկ հայոց եռագույնը հաղթանակի վայրում ծածանվելու փոխարեն գերեզմանների վրա է ծածանվում։ Եվ Հայաստանի ամեն մի վայր իր եռաբլուրն ունի։ Այս ամենը խանդավառ հբարդությամբ եւ այլասերված ձևով մատուցվում է մեզ բոլորիս։ Ուստի մենք հիմա ավելի քան երբևէ անհրաժեշտություն ունենք պայքարելու այս խեղկադակ կառավարության դեմ եւ համախմբված կատարելու ճիշտ ընտրություն։ Ընտրություն մի մաշտու, որը հաղթանակը դարձրել է բնավորության գիծ, որը խորհրդանշում է Հայաստանի եւ Արցախի միասնությունը։ Ներկայիս կառավարությունը համավարակի եւ պատերազմի արհավիրքների առաջ փորձում է հայ ժողովրդին արհեստականորեն ծնկի բերել։ Պարտվածության զգացումն է շնչել, բայց չի ստացվի։
յուրաքանչյուրիս գիտակցության մեջ իշխում է պայքարելու, հաղթելու և ճիշտ ընտրություն կատարելու անհրաժեշտությունը։ 1998 թվականին, երբ պարոն Քոչարյանը ընտրվեց Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, հայրենիքս ևս ծանր վիճակում էր։ Մենք բոլորս հիշում ենք, ինչպես վերականգնվում էր տնտեսությունը, բանակը, վերակառուցվում էր մեր իմ ավիրված քաղաքը և պահպանվում խաղաղությունը։ Հիմա էլ հայրենիքը և անկախությունը վտանգված են, ուստի մեզ անհրաժեշտ է ուժեղ, խելացի, դիվանագետ, լրջախոս և կառուցողական ղեկավար, որը վայելում է աշխարհում հարգանք, պատիվ և ում հետ հաշվի են նստում բոլոր պետությունների ղեկավարները։ Այսօր մենք տեսնում ենք պարոն Քոչարյանի էությունը, էության տարբերությունը, հրապարակներում մեծաբերանության դիմաց նա կարողանում է դնել իր արած աշխատանքը։ Անգրագիտության և անմիտ գոռոզության դիմաց լրջախոսությունը և հավասարակշռությունը, օտարամոլության դիմաց հայրենասիրությունը և դիվանագիտությունը։ Այս թիմի փորձառությունը, իմաստությունն ու կամքը այն կարևոր գրավականներն են, որոնք թույլ չեն տալու, որ մեր հայրենիքը, ինչպես Փարպետին էր ասում, հնամաշ շորի նման ծվեն արվի։ Ոչ մի ոլորտ հանրապետությունում այլևս չի մատնվելու անփորձ և անփառունակ, չկայացած և մեծամտությամբ տգետ մարդկանց։ Հաշված օրեր են մնացել։ Մի քանի օրից միասնաբար բուժելու ենք մեր եռամյա այս վերջքերը և շարունակենք ապրել արժանապատիվ, ուժեղ ու անպաշտ Հայաստանում։ Մենք հավատում ենք ձեզ, պարոն Քոչարյան։ Շնորհակալություն։ Մենք նաև պարբերաբար խոսում ենք այն մասին, որ Հայաստանում ստեղծված իրավիճակը, որը ճգնաժամային կարելի է համարել գիտական և ակադեմիական բոլոր չափորոշիչներով, գալիս է նաև կրթական համակարգի խնդիրներից։ Բեմահարթակ եմ հրավիրում Համազատ Փոցանյանին։ Ողջույն Շիրակ աշխարհին, ողջույն Արագածին, բազմած Արծիվ Գյումրի քաղաքին, ողջույն սիրելի հայրենագիցներին, սիրելի հայրենագիցներ, խոսքս ուղղում եմ բոլորիս, յուրաքանչյուրիս և հատկապես մադաղ սերնդին դաստիարակողներին։ Կեցեն այն մանկավարժները, որոնք իրենց մեջ ուժ գտան նոյեմբերի 9-ից հետո լեսարան կամ դասարան մտնելու։ Կեցեն այն մանկավարժները, որոնք սերունդ դաստիարակել և կերտել էին այդ հերոսացին սերունդը, հերոսացին մայրերին, խոնարհումս նաև մեզ բոլորիս, որ այս չափ ու այս հզորությամբ հայրենիք սիրել գիտենք։ Մեծարգո պարոն նախագահ, ինչու Հայաստան դաշինք։ Գիտեք, շատ մեծ մտորումներ պետք չեն ընտրության համար։ Այս դաշինքը բաղկացած է 3 հիմնական սյուներից, ինչպես ամբողջ հայ ինքնությունն է հենված 3 հիմնական սյուներին՝ հավատք, հայրենիք, մշակույթ։ Եվ այս ամեն ինչի մեջ մեզնից յուրաքանչյուրը պահպանված է այնպիսի 3 հենասյունների վրա, ինչպիսին է
հայ հեղափոխական դաշնակցությունը, ինչպիսին է ամուր կազմակերպչական եւ կատարողական բռունցքը եւ ինչպիսին է մեր հայրենիքի յուրաքանչյուրիս ներսում ծնված կամ յուրաքանչյուրս, որը ծնվել է այդ հայրենիքում, ողնաշար հանդիսացող Սյունիքից։ Սիրելի հայրենագիցներ, անշուշտ, ինչպես բոլոր ոլորտներում, կրթական ոլորտներում եւս եղել են շատ խնդիրներ, բայց ցավոք սրտի պիտի արտահայտվեմ, որ մեր դաստիարակած սերունդը արդեն բազմիցս գործնագանում ապացուցեց իր հայրենանվերությունը եւ հայրենատերությունը։ Եվ ուրեմն, որպես մանկավարժ, որպես ձեր խոնարհ ծառան, որպեսզի հետ այսու մեր յուրաքանչյուր բանակ ճամփած երեխան նույն ծափ ու ծիծաղով հետ վերադառնա, մեր յուրաքանչյուր առաջնագից գնացած երեխան տղամարդ դարձած հետ վերադառնա, ես ընտրություն չունեմ, իմ ընտրությունը մեկն է։ Սիրելի ներկաներ, 4 անգամ 24 ժամ է մնացել այս չարիքի իշխանությանը։ 4 անգամ 24 ժամ հետո ես փառաբանում եմ այն լուսաբացը, երբ պիտի արթնանամ եւ չանիծեմ նոյեմբերի 9-ը։ 4 անգամ 24 ժամ է մնացել այն օրվան, այն բաղձալի օրվան, երբ յուրաքանչյուրս մեկս մեկից կողջունենք եւ իրապես, պարոն նախագահ, ինչպես մենք բոլորս, ես էլ ձեր հետ մեկտեղ, սիրելի ներկաներ, քեշտենք մեր թևերը, բազմապատկենք մեր ջանքերը, մեր հայրենիքը շենացնելու կարիք ունի, մեր հայրենիքը եռապատիկ ջանքերի կարիք ունի, եւ այո, ես ինքս մանկավարժս, գիշեր ցերեկ պատրաստ եմ չքնեմ, բայց պիտի շենացնենք մեր հզոր անպարտ հայրենիքը, շնորհակալ եմ։ Դե այ հիմա հասունացավ իմ իսկական հարցի պահը, Իսանը ուր դից կեղնի։ Այ դրա համար Գյումրիից Հայաստան դաշինքը ակնկալում է ամենաշատ թվով քվեները հանուն 24-ի եւ հանուն ուժեղ Հայաստանի։ Ճիշտը 24-ն է։ Մենք ուժեղ ենք նաև մեր մշակույթով եւ մշակութային մեր շատ հայտնի դեմքեր ծնունդ են առել հենց Գյումրիից։ Մեր հաջորդ խոսնակը նրանցից մեկի ժառանգն է։ Դիմավորեք Հայաստան դաշինքի պատգամավորության թեկնածու Մինաս Ավետիսյանի թորնուհին է, Գայանե Ավետիսյան։ Բարև ձեզ սիրելի գյումրեցիներ։ Այսօր ես այս հրապարակից ելույթ եմ ունենում, քանի որ Շիրակի մարզից եմ, Ջաջուր գյուղից։ Մեր մարզը ցավոք շատ բաների միջով է անցել։ Երկար տարիներ զուտ Շիրակի մարզ կոչվելուց բացի այն անվանվում էր Աղետի գոտի։ Հիմա մենք կանգնած ենք վերակառուցված թատերական հրապարակում, սակայն մանկությունից իմ մեջ մնացել են պատկերները խալխլված տների եւ շենքերի, ինչպես նաեւ ձեր մոտ երևի բոլորիդ մոտ էլ դա մնացել է։ Գյումրիի պատմությունը ունի նաեւ իր լուսավոր էջը։ Երբ Ռոբերտ Քոչարյանը մեր երկրի նախագահն էր, նա խոստացավ, որ Աղետի գոտին չի մնալու Աղետի գոտի, այլ դառնալու է զարգացման գոտի։ Ինչի համար մենք բոլորս իրեն շատ շնորհակալ ենք։ Այդպես է։ Ինչ խոսք, երբ մարզով էինք շրջում, կարծում եմ բոլորիս համար էլ ակնհայտ է, որ դեռ շատ անելիքներ ունենք, բայց նաև պետք է ասեմ, թիմի մեջ լինելով ես վստահում եմ մեր թիմին, ես հավատում եմ մեր թիմի ներուժին եւ հավատում եմ մեր բոլորիս վաղվա օրվան։ Ես հավատում եմ, որ մեր մարզը, ինչպես նաև եւ բոլոր մնացած մարզերը անպայման զարթոնքի նոր շրջան են ապրելու։ Հավատում եք։ Հավատում եք, որ կրելու ենք։ Հավատում եք, որ նոր մշակութային զարթոնք ենք ապրելու։ Հավատում եք, որ ձեր մեջ, ամենքիդ մեջ հիմա կա նոր Մինաս, նոր Սարյան։ Ասեք, որ այդպես է։
Մենք անպայման անելու ենք ամեն ինչ, որ ձեր մեջի ստեղծագործ մարդը նորից լինի լսելի։ Հաղթելու ենք, կրելու ենք։ Կրել ենք։ Ամսի 20-ին 24։ Մեր կրելը մեծապես կախված է նրանից, թե ձեզնից յուրաքանչյուրը եւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի հանուն ում կամ հանուն ինչի կընտրի, ընտրություն կկատարի հունիսի 20-ին։ Հանուն ուժեղ Հայաստանի թե ոչ։ Քանի որ մենք բացառում ենք, թե ոչ տարբերակը, ուրեմն մեր ընտրությունն է հանուն ուժեղ Հայաստանի։ Հանուն ուժեղ Հայաստանի է պայքարում նաև Հայաստան դաշինքի թիմը։ Եվ հիմա բեմահարթակ եմ հրավիրում Գագիկ Համբարյանին, քաղաքագետ եւ Շիրակի պետական համալսարանի դասախոս։ Հայաստան դաշինքի անդամ։ Ողջույն Գյումրի։ Ողջունում եմ նաև մեր հյուրերին, ովքեր եկել են Երևանից եւ ներկայացնում են Հայաստան դաշինքը։ Եվ ես հույս ունեմ, որ մեր Գյումրին պատվով դուրս կգա այս հարցի տագից, որովհետև ամսի 20-ին մենք ոչ թե ընտրում ենք ինչ որ քաղաքական ուժի, այլ ընտրում ենք լինելու եւ չլինելու միջև։ Մեր պատմության մեջ այսպիսի բաներ շատ քիչ են եղել, որովհետև մենք գոնե մեր նորագույն պատմության ընթացքում չենք առնչվել պետականության կորուստի հետ եւ ցավոք սրտի ամսի 20-ին մենք ընտրելու ենք կամ չլինելու Նիկոլի կամ լինելու Հայաստան դաշինքի միջև եւ Հայաստան դաշինքին կոալիցիա կազմող այլ ուժերի միջև, բայց հիմնականում ես գտնում եմ, որ այս իրավիճակից մեր երկիրը կարող է դուրս բերել միայն Հայաստան դաշինքը Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ։ 30 տարի թուրքերը փորձեցին դրսից մեզ կոտրել, ոչնչացնել, նրանք չստացվեց եւ նրանք ընտորինագեցին հայտնի տրոյական ձյու պատմությունը, երբ որ մեզ մատուցեցին նվեր, իդեմս այսպես կոչված Թավշյա հեղափոխության, որի արդյունքում Հայաստանում իշխանության եկավ մի թիմ, որը թուրքամետ էր եւ բացահայտ ցույց է տալիս իր թուրքամետությունը հիմա էլ բացահայտ դավաճանական է եւ բացահայտ սպասարկում է Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը մեր տարածաշրջանում։ Միակ քաղաքական ուժով կարող է այդ դավաճաների դեմ պայքարել, դա Ռոբերտ Քոչարյանն է եւ Հայաստան դաշինքն է։ Ինչ վերաբերվում է այս իշխանությունների կողմից Գյումրիին վերաբերյալ ուրեմն ծրագրերին, ապա պետք է նշեմ, որ սկզբից իշխանության գալով սկսեցին սեփականաշնորհել Կարեն Կարապետյանի ճանապարհաշինական ծրագրերը առանց ամոթի գալիս էր այստեղ եւ այդ ճանապարհերն էր բացում չակնարկելով որ նույնիսկ ժամանակին ինքը դեմ է քվեարկել որպեսզի Գյումրիում այդ ճանապարհաշինական ծրագրերը իրագործվեն հիմա էլ տարեկան 1 միլիարդ 40 միլիոն դոլար պարտք է վերցնում տարբեր կազմակերպություններից ինչ որ ճանապարհներ է սարքում եւ 3 տարվա մեջ որևիցե կոնկրետ ծրագրեր Գյումրիում եւ Շիրակի մարզում նա չի իրականացրել։ Հիշում եք իշխանության գալուց հետո նրա թիմագիստերը հայտարարում էին, որ ուրեմն ավիո գործարան են կառուցելու Գյումրի օդանավակայանի մոտ մետրո են կառուցելու ինչ որ թե ֆանտազմագորիկ տգետ ծրագրեր, բայց իրականում որևիցե մեկ բնակարան Գյումրիում չի կառուցվել 3 տարիների ընթացքում եւ որևիցե մեկ անօթևան չի ստացել բնակարան։ Բացի դրանից աղետի կոդի համարվող գյումրեցիներին նաև նշեմ, որ իշխանության գալուց հետո Նիկոլ Փաշինյանը շատ արագ մոռացավ, որ ամբողջ Հայաստանում եւ աղետի կոդում 4000-ից ավել մարդ դեռ բնակարանի կարիք ունի եւ ինքը ընդամենը 5-600 բնակարանի մասին է խոսում։ Ես հուսով եմ, որ իշխանափոխությունից հետո, որը մենք կտեսնենք հունիսի 20-ին մեր իշխանությունները նոր իդեմս Հայաստան դաշինքի անպայման կանրադառնան նաև այս թեմային։ Ես որպես պատմաբան նայեմ հատուկ ուզում եմ ուշադրություն դարձնել եւս մեկ հանգամանքի վրա, որ իշխանության գալուց հետո Դավաճան Նիկոլը եւ նրա թիմը ուղղակիորեն սկսեցին կազմաքանդել եւ հարձակման ենթարկել մեր կարևորագույն ինստիտուտները, ինչպիսիք են հայ առաքելական եկեղեցին, պատմություն, հայոց պատմություն առարգաները, հայ եկեղեցու պատմություն առարգան եւ վերջնականապես այս շինծու պատերազմով, որը սանձազերծվեց
դիդավորյալ Նիկոլ Փաշինյանի կողմից ելի եմ կրկնում ինքը այս պատերազմը դիդավորյալ սանձազերծեց միայն իր հայտարարությունը որ Արցախը Հայաստանը եւ վերջ նշանակում էր Միսկի խմբի ֆորմատով բանակցությունների դադարեցում ինքը դա շատ լավ գիտեր դիդավորյալ սանձազերծեց չընդունեց Ռուսաստանի Դաշնության նախագահի ոչ մի միջնորդություն ռազմական գործողությունները դադարեցնելու պահով տարավ 5000 մեր տղաներին ուղղակիորեն սպանեց 10,000-ից ավել մարդ հաշմանդամ են դարձել 3,500 կամ կորել են կամ գերեվարության մեջ են կոնկրետ թվերն էլ չգիտենք ինքը դա pedagogan գաղտնիք է համարում եւ սա մեր բանակի ոչնչացման ուրեմն ծրագիրն էր այսինքն գալով իշխանության 3 տարվա մեջ ինքը քանդեց մեր երկու կարևորագույն ինստիտուտները մեկը կրթության ոլորտը, երկրորդը բանակը եւ երրորդը մեր ուրեմն հարցակում գործեց մեր ուրեմն եկեղեցու հայ առաքելական եկեղեցու նկատմամբ եւ ես հույս ունեմ որ այս ապիկար եւ դավաճան իշխանությունը իր վերջակետը կունենա հունիսի 20-ին այդ իսկ պատճառով հորդորում եւ խնդրում եմ բոլորիդ Հունիսի 20-ին բոլորս միահամուռ կերպով ընտրում ենք Հայաստան Դաշինքին Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվ հիմա ուզում եմ ձեզ հարց տամ։ Ինչ ենք անելու։ Քանի օր մնաց։ Ում ենք ընտրելու։ Ահա այսպես։ Մի փոքրիկ գաղտնիք բացեմ։ Հայաստան Դաշինքում մի քիչ ներքին մրցակցություն կա, որովհետև այնպիսի պրոֆեսիոնալների թիմ է հավաքվել, որ ամեն մեկը, եթե իր պարգևները, հաջողությունները, ձեռքբերումները շարի, մենք կարող ենք բավական հաստափոր գիրք կազմել։ Ահա այսպիսի մի տեխնացու եմ ուզում հիմա ներկայացնել, նա արմատներով նույնպես շիրակից է, Ռուբեն Մելքոնյան, թուրքագետ, ինձ նոր ուղղեց մի հարցում։ Պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր եւ իհարկե Հայաստան Դաշինքի падգամավորության տեխնացու համեցեք։ Բարև ձեզ, հարգելի հայրեդակիցներ, հարգելի շիրակցիներ, Իմ կոչումների մեջ իհարկե ամենամեծ կոչումը շիրակցի եւ գյումրեցի լինելն է, շիրակյան արմատներ ունենալն է։ Ես ուզում եմ նշել, որ արդեն ավարտին է մոտենում այս քարոզարշավը եւ մենք կարող ենք արդեն ամփոփումներ եւ եզրահանգումներ անել եւ թվարկել հետեւյալը։ Առաջինը, այս ընդհանուր քարոզարշավը ցույց տվեց պայքար ասելիքի եւ դրա բացակայության միջեւ։ Այսինքն Հայաստան Դաշինքը հանդես է գալիս կոնկրետ ասելիքով, կոնկրետ ծրագրերով, իսկ մյուս կողմում մենք տեսնում ենք միայն ճղճղան պոպուլիզմ, գորգռոց, որը քաղաքականության հետ որևիցե կապ չունի։ Գորգռալը դեռևս քաղաքականությամբ զբաղվել չէ։ Քաղաքականությունը նաև կառավարման հմտություն է, որից այս իշխանությունները լիովին զուրկ են։ Երկրորդը, մենք առաջարկում ենք, Հայաստան Դաշինքը առաջարկում է արժանապատիվ խաղաղություն եւ արտաքին քաղաքականության մեջ անվտանգության վեկտորի վերազինում։ Մենք առաջարկում ենք կանխատեսելի գործընկերոջ մեր կերպարի վերականգնում, իսկ դրա փոխարեն իշխանությունը, հեռացող իշխանությունը շարունակում է քանդել մեր արտաքին քաղաքականության հիմքերը եւ դրա ամենախոսուն ապացույցն է այն, որ այսօր մենք դե ֆակտո ունենք պարալիզացված արտաքին գործերի նախարարություն։ Մենք չունենք արտաքին գործերի նախարար, փոխնախարարներ եւ ինչպես կա սպայի պատիվ, այնպես էլ կա դիվանագետի պատիվ եւ որևէ դիվանագետ չի ուզում մաս կազմել այս պետականաքանդ իշխանությանը եւ մաս կազմել նրանց ծրագրերին։ Երրորդը, մենք առաջարկում ենք հասարակական համերաշխություն։ Հայաստան Դաշինքը գալիս է որպեսզի վերականգնի հասարակական համերաշխությունը։ Մենք դեմ ենք ատելությանը։ Հայը հային թշնամի չէ, մեր թշնամին հստակ եթե որտեղ է, սահմանից այն կողմ է։ Իսկ այս իշխանությունները շարունակում են չագուճ տատանել եւ թշնամանք հրահրել մեր հասարակության մեջ։ Մենք մերժում ենք այդ ատելության խոսքը եւ հասնելու ենք հասարակական համերաշխության։ Մենք առաջարկում ենք ազգային պետական սկզբունքների վրա հենված կրթական համակարգ, այլ ոչ թե ապազգային կրթական համակարգ, որը տանելու է այլ մտածողություն ունեցող սերունդների հետ գալու։ Եվ ի վերջո մենք առաջարկում ենք
հայ առաքելական եկեղեցու դերի, բացառիկ դերի կարևորում, իսկ այս իշխանությունները փորձում են ծնկի բերել հոգևորականությանը եւ դրա մասին բացահայտ չագուճ տատանելով հայտարարում են, իսկ իրական հայ քրիստոնյան ծնկի է գալիս հոգևորականի առաջ, այլ ոչ թե հոգևորականին ծնկի է բերում։ Եվ մենք առաջարկում ենք այժմեական պետական կարիքների վրա հենված գիտություն, որը սպասարկելու է հայկական պետականությանը։ Իսկ այս իշխանությունները ոչ միայն քանդում են գիտական սկզբունքները, այլև պայքարում են գիտական էլիտայի դեմ։ Այս ամբողջ օրերի ընթացքում չագուճ տատանողը, հեռացող վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը խոսում է հոգևորականներին, գիտնականներին ծնկի բերելու, նրանց դեմ պայքարելու մասին։ Ուղղակի պետք է ֆիքսենք, որ հայ հոգևորականի, հայ գիտնականի, կրթության մշակի դեմ պայքարել են թշնամիները եւ թուրքերը։ Դրա ապացույցն է, որ 1915-ի ապրիլի 24-ին առաջինը հավաքել եւ մահվան են ուղարկել գիտնականներին, մտավորականներին ու հոգևորականներին։ Դրանք արել են թշնամիները։ Հիմա դա նույնը անում է այս իշխանությունը։ Ուստի այս իշխանությունը այլևս այս պետության հետ որևէ կապ ունենալ չի կարող, որովհետև նրա ամեն րոպեի մնալը մեր պետականության հիմքերի քանդում է նշանակում։ Եվ նաև ուզում եմ կարճ անդրադառնալ նախկին ներկա այսպես պրիմիտիվ եւ միաբջիջ մտածողության պայմանավորված բաժանումներին։ Մենք առաջարկում ենք այլ բաժանում, պայմանական ասած, բաժանում պրոֆեսիոնալիզմի եւ տգիտության միջև, հայրենասիրության եւ ապազգայնության միջև, պետականաստեղծ մշակույթի եւ պետականաքանդ մշակույթի մեջ։ Մենք առաջարկում ենք պետականաստեղծ հավաքական մշակույթ։ Եվ ուզում եմ ձեզ ասել, որ այն կեղծ քարոզչությունը, որ արվում է, թե իրենց իշխանության չպահպանելու դեպքում վերականգնվելու են ինչ-որ հարատավոր բարքեր, դա լրատվական, քարոզչական ահաբեկչություն է, դա կապ չունի իրականության հետ, այն լավը, որ կա մնալու է, այն արատավորը ու վատը, որ կա, երբեք այլևս ետ չի գալու, այդ թվում եւ իրենք այլևս երբեք ետ չեն գալու իշխանության։ Վերջում դիմում եմ ձեզ, սիրելի շիրակցիներ, սիրելի գյումրեցիներ, արվեստի, արհեստի, թասիբի հայրաքաղաք, հունիսի 20-ին մենք պետք է ընտրենք թիվ 24-ը, որը խորհրդանիշն է թասիբի, գիտականության, պրոֆեսիոնալիզմի, ուստի Հայաստանը հունիսի 20-ին պետք է հաղթի հակա Հայաստանին, կեցե Հայաստանը։ Շնորհակալություն։ Մի անհայտ ասողիկից մեջբերում անեմ։ Պետք չէ անկիրթ զորբայությունը մատուցել որպես անկաշկանդ մտերմիկություն։ Ահա մոտավորապես այսպիսի մոտեցումներով ենք մենք այսօր Հայաստանում ապրում, սակայն այդ մասին չխոսեմ, ներկայացնեմ մեր հաջորդ խոսնակին, նա էլ ասաց, որ եթե իր բոլոր տիտղոսները եւ ձեռքբերումները թվարկեն, մենք այսօր այստեղ կմնանք, բայց ես կարճ կլինեմ։ Անդրանիկ Թևանյան, Պոլիտէկոնոմիա կենտրոնի ղեկավար, քաղաքագետ, Հայաստան դաշինքի անդամ եւ իհարկե Հայաստան դաշինքի падգամավորության թեկնածու։ Ողջույն Շիրակի մարզ, ողջույն Գյումրի, մինչև բեմահարտակին մոտենալը, բազմաթիվ հարազատ դեմքեր տեսա, դուք գիտեք, որ ես ինչքան եմ սիրում Գյումրիին ու դուք ինձ կարող եք համարել ձեր ներկայացուցիչը Հայաստան դաշինքում։ Հարգելի հայրենակիցներ, ընտրությունը բավական պարզ ու բարդ է։ Սեղանի վրա դրված է Հայաստանի լինելու եւ չլինելու խնդիրը։ Մեզ փորձում են բաժանել, մեզ սպառնում են ներսից, մեր վրա փորձում են մուրջ բարձրացնել, բայց մեր լեզվով ասած հաչանշունը չի խածե։ Ես դիմում եմ
մուրճամոլի թիմակիցներին, վերցրեք մուրճը դրա ձեռքից, դա ձեր գլխի համար է նախատեսված։ Իսկ հիմա ստեղծված վիճակի մասին, կարծում եք պատահական էր, որ նույն օրը Ալիևը ու Էրդողանը գնացել էին Շուշի, նշում էին իրենց հաղթանակը, այսինքն ասպատակության էին ենթարկում հայկական բնակավայրը, ու նույն օրը մուրճամոլը, մուրճատյացը հետագայում, գնացել էր Սյունիք, թուրքերն ու ադրբեջանցիները չեն թաքցնում, որ իրենք սատարում են այս վարչախմբին եւ փորձում են պաշտպանել Նիկոլի իշխանությունը, որպիսի հյուրանոց կառուցեն Ստեփանակերտում եւ հետագայում գրավեն ամբողջ Հայաստանը։ Մենք դա թույլ ենք տալու։ Ուրեմն բոլորս միասին դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանում կան պրոբլեմներ, մենք գիտենք այդ պրոբլեմների մասին, բայց առաջացել է երկընտրանք, գործող իշխանությունը առաջարկում է աղքատության, սոցիալ-տնտեսական եւ այլ խնդիրների լուծումը գտնել եղբայրասպան պատերազմի, քաղաքական բախումների, քաղաքացիական բախումների, դասակարգային պայքարի միջոցով։ Դա թերքաբոլշևիզմ է, որովհետև 100 տարի առաջ նույնը տեղի ունեցավ։ Ձեզ խաբում են, ասում են ունևորներից, սեփականատերերից կխլենք ու կտանք ձեզ, բայց նրանք, ինչպես բոլշևիկները, արյան գետեր են ուզում, մենք դա թույլ ենք տալու։ Մենք Հայաստան դաշինքը լուծելու է Հայաստանում արկա աղքատության եւ հարստության համերաշխության խնդիրը քաղաքակիրթ տարբերակով եւ մեր սոցիալական արդարության բանաձևը ոչ թե այն է, որ բոլորը պետք է հավասարապես վատ ապրեն, բոլորը պետք է հավասարապես աղքատ լինեն, այլ մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի բոլորը հնարավորություն ունենան, հավասար հնարավորություն ունենան հարուստ ապրելու, լավ ապրելու, անվտանգ ապրելու։ Համաձայն եք այս պնդման հետ։ Դե ուրեմն մենք բոլորս ոչ ենք ասում դասակարգային թշնամի հայտարարած այս իշխանություններին, մենք ոչ ենք ասում հայաստանցի Ղարաբաղցի բաժանումներին, ոչ ենք ասում հայաստանցի սյունեցի բաժանումներին, այս սրիկաներին, որ մնա, վերջը կբաժանեն երևանցիներին, երրորդմասցիների ու կոմիտասցիների միջև։ Իրենք ուզում են մեծ ցնցումներ, մեծ պառակտումներ ու նոր մարտի մեկ, մեզ պետք է մեծ Հայաստան, հզոր Հայաստան ու առանց ցնցումների, բոլորս միասին, դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան, հունիսի 20-ին, բոլորս միասին ու գյումրեցիները հատկապես ցույց եք տալիս ձեր թասիբը, բոլորս հունիսի 20-ին ընտրում ենք համար 24-ին Գյումրի ոտքի։ Շնորհակալություն։ Դե այ հիմա այստեղ են ասում, թասիբը գցում են շան դեմը, շունը չի ուտում։ Մեր հաջորդ խոսնակին ներկայացնելուց առաջ մի փոքր էլի անձնական պատմություն պատմեմ։ Նրա հետ մի անգամ հարցազրույց անելիս, այն կորոնավիրուսային վատ ժամանակներն էր, ուղիղ հարցազրույց անել չէր կարելի եւ այլն, նա այնպիսի ջերմությամբ էր խոսում Շիրակի մարզի մասին, ասես իր տան մասին խոսեր։ Ցավոք սրտի այսօր Հայաստանի Հանրապետությունում տունը դարձել է մի տեսակ ոչ այն, ինչին մենք սովոր ենք։
Մեր օջախը մեր ձեռքից խլել են։ Եվ այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ մարդը իր տանը, իր հայրենիքում ոնց որ վարձով ապրի։ Թույլ ենք տալու, որ այդպես շարունակվի։ Դրա համար ինչ ենք անելու։ Գնալու ենք ընտրության եւ ընտրելու ենք համար։ Դե հիմա այ նման ոգևորությամբ խնդրում եմ դիմավորել Արթուր Խաչատրյանին։ Նա Շիրակի նախկին մարզպետն է եւ Հայ հեղափոխական դաշնակցության Գերագույն մարմնի անդամ, դե իհարկե Հայաստան դաշինքի անդամ եւ падգամավորության տեխնացու։ Բարև ձեզ սիրելի շիրակցիներ, սիրելի գյումրեցիներ, նայում էի հրապարակում այնքան ծանոթ մարդ կար, որ որոշեցի ես գրածս թղթերով չխոսամ։ Եկել էլի պարոն Խաչատրյան, տուն եք եկել, վերադարձել եք։ Սենց մեր մտերմիկ, քանի որ այսքան մտերիմ մարդիկ կար, մտերմիկ խոսեն։ Այս ծանր հոգեբանական պայմաններում, պատերազմ, այս շիզոֆրենիկի հայտարարությունները, հետո այս ատելությունը, որ ինքը այսքան սրսկում է հասարակության մեջ, մարդուն չի կարող հանգիստ թողի։ Ու որ կարողանամ այդ ստրեսի հետ պայքարեմ, հաճախ գրքեր եմ թերթում։ Ու վերջերս վերընթերցում էի Օրվելի 1984-ը։ Մարդ 1948 թվին դեռ կանխատեսում էր ինչ պետքա լինի, որ երկիրը կործանվի։ Բար ասում է, անում է այն, ինչի դեմ մարդը Օրվելը զգուշացրել էր։ Ասում էր, ով վերահսկում է անցյալը, վերահսկում է ապագան, ով վերահսկում է ներկան, վերահսկում է անցյալը։ Իրանք փաստացի այսօր վերահսկում են ներկան եւ դրա համար առաջի հարվածը ուղեցին դեպի մեր անցյալը, դեպի մեր պատմությունը, դեպի մեր էությունը, դեպի մեր ազգային արժեքներ, դեպի ընտանիք, դեպի հարված դեպի եկեղեցի, հայոց պատմություն։ Գյումրիում այդքան սպորտսմեններ կան, այդքան մարդ կա, որ եռագույնը բարձրացրել է համաշխարհային ասպարեզներում, քանիսի մասին են կինո նկարել։ Լավ, այսքանը չկային, որ մի հատ Մել Դարուզյանի մասին կինոյա նկարում, որտեվ սերն է փոխել։ Մարդիկ անցյալից են խոսում, որ ներկայի մասին հարցեր չտանք։ Ասում են, այ անցյալը եթե լավ լիներ, այսօր Գյումրիում էլ պրոբլեմ չէր լինի, աղետի գոտին վերացած կլիներ։ Լավ, 10 տարվա ընթացքում պարոն Քոչարյանի նախագահության ընթացքում ենթադրենք 100 շենք է կառուցվել։ Տարին ենթադրենք, մաթեմատիկական հեշտության համար եմ ասում։ Տարեկան միջինը 10 հատ։ Լավ, դու այս քո 3 տարվա ընթացքում 30 հատ շենք կառուցեիր, որ երեսատեղ ունենայիր, գայիր ուրիշի արածին անուն կպցնեիր, ինչ ես արել խոստումներ տալու փոխարեն։ Ոչ մի բան, հիմա խոսում եմ, ասում եմ, լավ, կարող էր անել։ Կարող էր ինչ-որ բան անել, իմ համար Գյումրին սիմվոլների քաղաք է։ Այդ սիմվոլներից մեկը Ֆայտոն Ալեքն է։ Ասում է, Ֆայտոն չտեսած, ավտո նստեցին, իչքան չլուտ կա, դարձել է աղա, ու մարդը փողի մասին չէր խոսում, գիտելիքների ունակությունների մասին էր խոսում, դրանք կարող էին ինչ-որ բան անեին, ինչ կարող էին անեին հայհոյելուց, վիրավորելուց, անուն կպցնելուց, գործ կարելուց, բացի, մենք փոխարենը ասում ենք, մենք գալիս ենք խնդիրները լուծելու։ Աղետի գոտին թող այս անգամ, վերջի անգամ հնչող արտահայտություն լինի այս հրապարակում եւ ընդհանրապես հանրապետությունում։ Վերջին սպիերը, վերջին վերքերը կապակինենք եւ զարգացման ռելսերի վրա կվերադարձնենք, թե քաղաքը, թե մարզը, ամեն համայնքի համար իր առավելությունների վրա հիմնված զարգացման ծրագրեր կներկայացնենք եւ կապահովենք մեր հայրենիքի ամեն համայնքի, ամեն մարզի զարգացումը։
24 ժամ 24 համարի մասին եմ խոսում, սիմվոլիցիզմի մասին ենք խոսում, ստեղել կապար սիմվոլիցիզմ, պատահական չէր այդ վիճակահանությունը, որովհետև մենք ասում ենք, աշխատելու ենք տարին 365 օր, տարին 12 ամիս, շաբաթը 7 օր, օրը 24 ժամ, որտեղ օրը 24 ժամ պետք է աշխատենք, որ կարողանանք երկիրը հանենք այն վիճակից, որ սրանք 3 տարվա ընթացքում գցեցին։ Եվ վերջապես մի բան էլ։ Դու քնածել մնա, քնած ժամանակ գոնե վնասը քիչ է։ Ես 4 տղա ունեմ։ Մեծս 17 տարեկան է։ Եվ ես ուզում եմ, որ բանակ գնալուց մենք էլի քեֆով մեր տղերքին բանակ ճամփու դնենք եւ էլի քեֆով մեր տղերքին հետ դիմավորենք։ Իսկ դրա համար մեզ պետք է ուժեղ Հայաստան եւ մենք կկառուցենք այդ ուժեղ Հայաստանը դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան։ Ես իհարկե գիտեմ Շիրակի մարզի եւ հատկապես Գյումրու խանդոտությունը այլ մարզերի եւ այլ քաղաքների հանդեպ, բայց ես ուզում եմ Հայաստանի ամենաուժեղ մարզերից մեկի նախկին մարզպետին ներկայացնել։ Այնպես է ստացվել, որ այսօր բեմահարթակում 2 նախկին մարզպետ կա, 3 նախկին, 4 նախկին մարզպետ կա։ Եկեք մի հատ բոլորին ողջունենք եւ դիմավորենք Վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ, Հայաստան դաշինքի անդամ Վահե Հակոբյան։ Բարև Գյումրի, բարև հումորի, մշակույթի եւ սպորտի եւ իհարկե բաց սրտերի քաղաք։ Գյումրի, մենք ձեզի շատ սիրենք, բայց դուք մեզ սիրենք, հա? 4 օր, 96 ժամ մնացել է այս չարիքի ավարտին։ Այս չարիքի, որ 3 տարի խմեց մեր ազգի արունը։ Ու այսօր այդ չարիքի առաջնորդը մուրճը ձեռքին, ադեկվատությունը լրիվ կորցրած, խոսում է աստղերի մասին, իրա պատկերացում այդ աստղերը մենակ կոնյակի շշի 3 աստղն է, որը ինքը անխնա օգտագործում է դեպի ներս ու հետո կորցրած ադեկվատությունը շշպաներ է խոսում։ Կամ դողալուց է խոսում, ներողություն, ու ով է խոսում դողալուց, մարդ, ով որ շրջում է 2000 ոստիկաններով, մարդ, որ նոյեմբերի 9-ին ընենց էր փախե պախկվե, որ ազգովի չէին կարում 2 օր գտնեին, թե ինքը ուր է։ Մենք խոսում ենք փաստերով, ժողովուրդ ջան, կամ Գորիսում, որ Բայրակտարի ձայնը լսած, ընենց կայծակնային արագությունով փախա, որ թիկնազորը չէր հասցնում իր հետևից։ Ասում էին ընկեր, էտի Բայրակտարը չէր, էտի մերն էր։ Ասում է, չէ, ոչինչ, թող մեկա թռնի, ես նոր դուրս կգամ ստեղից։ Ու այդ մարդը շարունակում է կոչեր անել բռնության։ Ես ուզում եմ մի հատ ցիտատ բերեմ Օսկարակիր եւ միջազգային կինոմատոգրաֆի էջերում ոսկի տարերով գրված Կնքահայրը ֆիլմից։ Նիկոլ, քո գոյությունը վիրավորում է մեր ամբողջ ազգի բանականությունը։ Առաջարկում եմ էլ իր մասին չխոսենք, ինքը թերթած էջ է եւ ինքը էլ այլևս մեր իրականության մեջ գոյություն չունի։ Տեսեք, Չերչիլն ասել է, եթե դու չես զբաղվում քաղաքականությունով, քաղաքականությունն է քեզնով զբաղվում։ Այդպես էլ եղավ իհարկե մեր հետ։ Կոնկրետ իմ հետ, Ռոբերտ Քոչարյանի հետ, դե մեր դաշնակցական ընկերները 130 տարի դուրս չեն եկել քաղաքականությունից, իրանք տենց միշտ տեղ են։ Ու երբ որ մենք ստեղծում էինք վերածնվող Հայաստան կուսակցությունը, մենք չէինք կարող մտածել, որ մենք կընկրկվենք եւ մաս կկազմենք այսպիսի հզոր դաշինքի մեջ եւ մեզ կառաջնորդի Հայաստանի պատմության մեջ ամենաուժեղ նախագահան։ Սիրելի գյումրեցիներ, մենք գալիս ենք, որպեսզի բերենք համերաշխություն։
Մենք գալիս ենք, որպիսի միավորենք ազգը։ Մենք գալիս ենք, որպիսի մեր զինվորները գնան եւ սարայեն խաղաղ պայմաններում։ Մենք գալիս ենք, որպիսի մենք ունենանք ամուր սահմաններ, ուժեղ գործընկերներ, վերականգնված հեղինակություն, բայց առանց ձեզ մենք ոչինչ չենք կարող անել։ Մենք խնդրում ենք ձեզանից ձեր վստահության քվեն, որ 24 ժամ, 31 օր ամսվա մեջ, 365 օր տարվա մեջ մենք աշխատենք եւ աշխատենք։ Ուրեմն դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան։ Հերթը հասավ մյուս նախկին մարզպետին ներկայացնելու, այս անգամ Գեղարքունիքի, ճիշտ եմ, չէ, պարոն Սաղաթելյան, այդպես։ Հայ հեղափոխական դաշնակցության Գերագույն մարմնի ներկայացուցիչ, Հայաստան դաշինքի անդամ, Իշխան Սաղաթելյան։ Բարև ձեզ սիրելի գյումրեցիներ, սիրելի հայրենակիցներ, մենք գտնվում ենք արհեստների և արվեստների մայրաքաղաքում, մենք գտնվում ենք Գյումրիում, բայց շատ կարևոր է, որ այս հրապարակում նաև մեզ հետևում են մեր ազգի մեծերը, Ավետիք Իսահակյանը, Ֆրունզիկ Մկրտչյանը, Հովհաննես Շիրազը, եկեք ծափահարենք մեր մեծերին։ Շատ կարևոր է իրենք ինչ կմտածեին այսօրվա Հայաստանի մասին։ Այո, եթե նրանք այսօր այս հրապարակից խոսեին իմ փոխարեն, կասեին Հայաստանի մասին։ Իսահակյանը դառնությամբ կբարձրա ձայներ, Շիրազը կշարունակեր, Ֆրունզիկը կավելացներ, հայրենիքի զգացողությունը պահեք ձեր մեջ, ինչպես սերն եք պահում ձեր սրտում, հոգով ու սրտով, կապված մնացեք ձեր հողին ու ջրին, հոգևոր հարստությանը և ծննդավայրին։ Մեր մեծերի պատգամը սա էր լինելու այս օրերին։ Շիրազը ասելու էր, բարձր պահեք մեր ազգային ոգին։ Իսահակյանը չէր հանդուրժելու, Թուրքի առաջ ծնկի եկած ղեկավարը շարունակել ղեկավարել Հայաստանը։ Սիրելի գյումրեցիներ, գյումրեցիք թասիբով մարդիկ են։ Ասում են ժամանակին, որ գյումրեցին քեֆ էր անում, ուրախություն էր անում, վերջում մի ֆայտոն էր կանչում, առանձին իր փափախը տուն տանելու համար, որ հանկարծ փափախը գետնին չընկներ, պատիվը ցած չընկներ։ Նիկոլը իր փափախը դրել է Թուրքի առաջ, հիմա ուզում է հայ ազգի փափախը դնի։ Եկեք այս հրապարակում հայտարարենք, որ թույլ չենք տալու։ Սիրելի հայրենակիցներ, ինչ է փոխվել 3 տարվա մեջ ձեր կյանքում։ Ավելի լավ եք ապրում։ Էլ չեք արտագաղթում, չեք գնում արտագնա աշխատանքի։ Կարող եք ասել 3 տարվա մեջ մեկ շենքի հիմք դրվել է այս քաղաքում, մեկ գործարանի հիմք դրվել է այս քաղաքում։ Եկեք հիշենք, երբ են շենքեր կառուցվել այս քաղաքում, երբ Գյումրին ոտքի կանգնեց, հիշենք Անի թաղամասը, հիշենք այն օրերը, երբ որ Գյումրին օրեց օր ծաղկում առաջ էր գնում։ Սիրելի հայրենակիցներ, այս օրերին տարբեր մարզերում մեզ մոտենում են տարբեր շինարարներ։ Տեսնեք ինչ հուզմունքով, ինչ վստահությամբ, ինչ ակնկալիքով են պատմում, թե ինչպես կառուցվեց Դավթաշենի կամուրջը, Դիլիջանի թունելը, Սելիմի ճանապարհը, Սպիտակ քաղաքը, Գյումրին։
ու ինչպիսի մեծ վստահություն ունեմ, որ մենք միասին ձեր օգնությամբ այդ ամեն ինչը կրկնելու ենք։ Այո, կրկնելու ենք։ Սիրելի գյումրեցիներ, ձեր պարտավորությունը կրկնակի է։ Այդ քայլառածը 3 տարի առաջ մեր պետության կործանման ընթացքը սկսեց Գյումրիից։ Ձեր թասիբով դուք պետք է ավելի կրկնակի մխեք դրան։ Դուք պետք է վերջնականապես սկիզբը սկսվել է Գյումրիից, Գյումրիով էլ փակեք այդ ամոթի եւ խայտառակության էջը։ Պատրաստ եք, համաձայն եք, ուրեմն միասին հունիսի 29-ին համար 24-ին դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալ եմ։ Այս քարոզարշավը մեր թիմի համար իսկական փորձություն էր, անկեղծ եմ ասում, մնացել է ընդամենը 2 օր, ընդ որում, քանի 2 օրից խոսել եմ, հիշեցնեմ, ուրեմն հունիսի 18-ին Հայաստանի մայրաքաղաքի ամենասրտում տեղի է ունենալու այս քարոզարշավի ամենակարևոր իրադարձությունը, Հայաստան դաշինքի մեծ հանրահավաքը, հունիսի 18-ին ժամը 19:00 բոլորից սպասում ենք Հանրապետության հրապարակում։ Բայց վերադառնամ խոսքիս։ Ինչու է սա փորձություն եւ փորձաքար մեզ համար։ Փորձաքար էր, որովհետեւ մենք ուզում էինք հասկանալ, ի վերջո 24 ժամ աշխատելու, ունակ ենք թե չէ։ Պարզվեց, որ անցնելով կրակ, ջուր, քամի, պողպատե խողովակներ, մենք ի վիճակի եղանք դիմակայել եւ այստեղ հասնել, դեռ ասեմ ավելին, վաղնել ունենք քարոզարշավ, դե 18-ին էլ մեծ հանրահավաք, որտեղ տեսնելու ենք բոլորիդ, ճիշտ է։ Իսկ գիտեք ինչու է այդպես։ Որովհետև Հայաստան դաշինքը շատ հետաքրքիր եւ մոտիվացնող, բոլորիս ոգևորող ղեկավար ունի, մենք սովորաբար մեր հանրահավաքների ժամանակ լսում ենք տարբեր մեջբերումներ հայտնի մարդկանցից, այս անգամ առանձնացրել եմ Արսեն Վենգերի մի մեջբերում։ Առաջնորդը ուղեկից է, նա իր թիմին հավաքում է եւ ասում. Ես ձեզ հետ կհաջողեմ եւ ձեզ ցույց կտամ հաջողության ճանապարհը։ Համաձայն եք, չէ՞ որ խաս նախագահ է։ Դե ուրեմն դիմավորեք Արցախի Հանրապետության առաջին նախագահ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, Հայաստան դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյան։ Շնորհակալություն։ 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 Սիրելի գյումրեցիներ, Շիրակի մարզի սիրելի բնակիչներ, ես գյումրեցից եմ, Գյումրիում երբեք չեմ ապրել, բայց 10 տարվա ընթացքում այնպես ստացվեց, որ իմ սրտի մի մասը մնաց Գյումրիում։ Առաջին անգամ եկել եմ Գյումրի 97 թվականին նորանշանակ վարչապետ էի։ Վիճակը այնպիսին էր, որ ուղղակի ինքս երդվել եմ ինքս ինձ համար, որ այս քաղաքի դեմքը պետք է փոխենք, պետք է վերականգնենք։ Այն քաղաքը, որի մասին միշտ լսել էի, Գյումրին իր թասիբով, իր հումորով, իր հոտով, համով։ Եվ այսօր, շրջելով քաղաքով, կարող եմ ասել, ճանաչում եմ բոլոր շենքերը, նույնիսկ հիշում եմ, որ շինարար, որ շենքներ կառուցում կամ ամրացնում, բոլոր հրապարակները։ Մեկ մտածում եմ, որ չգիտեմ ոնց ստացվեց, բայց Գյումրին ոնց որ Ստեփանակերտից ավելի լավ եմ ճանաչում։
Սիրելի հայրենակիցներ, մենք գալիս ենք այդ միգուցե կիսատ գործը շարունակելու համար։ Մենք գալիս ենք ձեր կյանքը բարելավելու համար։ Սա է մեր նպատակը։ Եվ վստահ եղեք, որ երբ խոսում ենք Հայաստանի մասին, մենք խոսում ենք Հայաստանի տարբեր մարզերի համաչափ զարգացման մասին։ Ինձ համար հաճելի էր չափազանց իմանալ, լսել եւ տեսնել, որ Գյումրին իրականում դառնում է տուրիստական կենտրոն։ Եվ դուք այդ պոտենցիալը իսկապես ունեք։ Եվ մենք որպես մեկ քաղաքական միավոր վստահ ենք, որ գալիս ենք իշխանության եւ գալիս ենք ձեր հզորությունը ավելացնելու, դեպի առաջ մղելու, երկիրը զարգացնելու, համերաշխերություն բերելու բոլորի համար։ Սա է մեր նպատակը։ Սիրելի գյումրեցիներ, այսօր Շիրակի մարզում էինք, ձեր մոտ էինք։ Այսօր շփումների ժամանակ մի մարդ, իմ կողմից հարգված մի մարդ հետարքիր բան ասաց, ես մեր երկրի առաջի դեմքից ամաչում եմ, ամոթի զգացում ունեմ։ Ես էլ ունեմ այդ ամոթի զգացումը։ Գիտեք, նույնիսկ եթե շենց մի շենքում, սենց մի քիչ մի շաշ է լինում, որ ինչ որ հիմար բաներ է անում, ամբողջ շենքը ամաչում է այդ շաշի համար։ Հիմա սիրելի ժողովուրդ, մենք այդ ամոթը մեր վրա ենք թողնելու։ Հիմա եկեք բոլորս միասին անենք ամեն ինչ, ամսի 20-ին ամոթից ազատել մեր երկիրը։ Մենք բերելու ենք եւ մեր նպատակն է բերել արժանապատիվ խաղաղություն։ Մենք պետք է պաշտպանենք մեր սահմանները։ Մենք պետք է վերականգնենք մեր հարաբերությունները դաշնակից պետությունների հետ։ Մենք պետք է տնտեսական վերելք ապահովենք Հայաստանի Հանրապետության համար։ Մենք պետք է կանխենք արտագաղթը, որը այսօր ահռելի թվերի է հասել։ Սա փախուստ է երկրից, այլ ոչ թե արտագաղթ։ Սա նորմալ միգրացիա չէ։ Սիրելի ժողովուրդ, մենք չենք կարող ոչինչ անել, եթե չստանանք ձեր աջակցությունը։ Եվ հետագայում չենք կարողանալու ոչինչ անել, եթե դուք չհավատաք մեզ։ Եթե հավատում եք, ուրեմն բոլորս ամսի 20-ին անենք մեր քայլը։ Այդ քայլը բառնել ենք փչացրել։ Իշխան Սաղաթելյանը ասաց, որ քայլը սկսվել է Գյումրիից։ Հիմա ժողովրդով, բոլորս միասին պետք է այն քայլը անենք, որը վերացնի այս ամոթը, որը նոր պատուհան, նոր դուռ բացի մեզ բոլորիս համար, երկրի համար, մեր արժանապատվության համար։ Գյումրեցիք միշտ թասիբով եւ արժանապատվությամբ մարդիկ են եղել։ Հիմա եղեք նաև հիմա առաջատարը այս ամեն ինչի։ Ուրեմն բոլորս միասին ձեր առաջնորդությամբ դեպի ուժեղ Հայաստան, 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 շնորհակալություն եւ ամեն ինչ լավ լինելու։ Գյումրի համար շատ լավ լինելու։ Մեր այսօրվա հանրահավաք
Շարքը սկսեց աղավնիների խորհրդանշական դեպի վեր թռչելով եւ ավարտվեց փոքրիկի բեմ բարձրանալով։ Եկեք փոքրիկին ողջունենք։ Բոլորս միասին հունիսի 20-ին դեպի ընտրատեղամաս մեր ձայնը տալու հանուն ուժեղ Հայաստանի։ Նայեք, սպասում ենք ձեզ հունիսի 18-ին Երևանում։ Ամսի 20-ին մեր բոլորի ձայնը ուժեղ Հայաստանին։ Ուժեղ Հայաստանը 24